հեղափոխությունից հետո 18 թվականի կեսերից հետո սա մեր քաղաքական ղեկավարությամբ ես ենթադրում եմ նաև ռազմական ղեկավարության նորերի մոտ ենթադրում եմ չեմ ուզում անուն ասել չեմ ասի գործողություններում այդ ուղղությամբ առաջընթաց է գրանցվել եւ դա աննախադեպ է մեր քաղաքական մտածողության մեջ 30-40 տարիների պարագայով ես օրինակ բերեմ ցանկացած վարորդ գիտի որ լավագույն մեքենան էլ եթե չտանի ինքը բալանսիրով կայի ռուսերեն եմ ասում հաշվե կշռի հավասարակշռման այդ մեքենան 3 վայրկյանում գիգանտ լինի կփշրվի բալանսիրով կա տեսեք քաղաքի բոլոր մեր աշխարհի ուրեմն բոլոր վերանորոգման կետերում մեքենայի բալանսիրովկայի տեղ կա ես հիշեցնեմ նաև սովետական ռուսական ավշետ գազ 31-ը որ 31 էին ասում որտեղ ԽՍՀՄ-ից հետո մեքենաների արտադրության որակը շատ վատ էր ես գիտեմ այսինքն ինձ ասել են գիտեմ այդ իմաստով ով որ 31 ներկրում էր գորգուց բերում էին մեքենան չվաճառած ինչպես մեր ժողովուրդն ասում յուղը վրեն տալիս էին բալանսիրովքի մեքենաներ նոր վաճառում որտեղ դա կփշրվի կապ չունի որակը կյանք ընդհանրապես դա համընդհանուր օրենք է արտաքին քաղաքականության գեոստրատեգիական համար պարտադիր է եւ շատ լավ է որ իշխանությունը դա որթե գրել են դորում ես վերջեր անցած տարի տպագրեցի քրիստոնեական մի ժողովածու 6-րդն էր Գանձանակի հայտնի 6-րդը հայկական խաչմերուկ դա ավելի շուտ եմ ես տպագրել ակադեմիայում քան այդ խաչմերուկի մասին խոսակցություններ եղել են այսինքն դա ուզում եմ ասել որ հայ քաղաքագիտական մտքի մեջ եւս այդ հարցադրումը հարյուրավոր տարիներ առաջ եւ հետո եղել է բայց բարձ է որ այս տարիներից ծրվել է որտեղ էսպես է հիմա դա ինչ է նշանակում դա նշանակում է որ մենք առաջին հերթին պետք է կողմնորոշվենք մեր հարաբերությունների մեջ նույնիսկ եթե պատերազմ ենք ուզում չենք ուզում ասենք խաղաղություն ուրեմն մենք պետք է բալանսի հաշվարկման մեջ գրոհենք այն ժամանակ երբ հակառակորդի համար բալանսը ձեռնտու չի ուրիշ կերպ չի կարելի հակառակը նաև խաղաղությունը ուրեմն տարածաշրջանային հաշվեկշիռը դա այդպես է հավասարակշռում կամ հաշվեկշիռ հիմա մի բան էլ ես խորհուրդ եմ տալիս հատկապես որ պարտավորություն են վերցրելու ինձ գրում են մեր ուսանող երիտասարդության եւ մտածող երիտասարդության համար բաներ ասել դրա համար ասում եմ աղբյուրը ուզում եք բալանս բարի հայերեն իսկական բովանդակությունը նայել ինչ է նշանակում որտեղ մենք մտածողության կատեգորիան համակարգում ճշգրիտ պիտի լինենք ճշգրիտ հարցեր մեջ թող կարդան Աճարյանի բացատրական բառարանը ինչ է բալանս երկրորդը հավասարակշռում պարզապես ասենք այն երկուսն է հավասարակշռում ուրեմն հաշվեկշիռ նայած էլի երկրորդը Մալխասյանցի քառահատորի առաջինում կա եւ Էդուարդ Աղայանի դարձվածաբանական բառարանում կա այսինքն ուզում եմ ասել մենք օտար բառերը որ վերցնում ենք դե բալանսով է դա հայտնի նաեւ հայերեն իրական համարժեքները լեզվամտածողության մեջ պետք է ասենք հիմա ասենք առաջ ուրեմն հարցադրումն այդպեսին է եւ բալանսի քաղաքականությունը ես կարծում եմ մեզ համար ազգային անվտանգության ապահովությունը ապահովելու միակ ճանապարհն է մեր մանանդ երբ որ թուլացել ենք դուք պիտի նկատի ունենաք որ մենք պատերազմը ծանր պարտություն ենք կրել դա չի որ նաեւ հոգեբանական պարտություն 20 թվականից առ այսօր դա չի արվել խոսվել է ասեմ ինչի համար դե ամեն ինչ հանձնվել է Մոսկվային այստեղ եղել է պրոտեժե Մոսկվան տնօրինում ամեն ինչը այստեղ կարող ենք ամեն ինչի մասին խոսել բայց անում ենք այն ինչ որ անում ենք երկիրը չի զարգանում եթե այդպես լիներ ուրիշ բաներ կլիներ հիմա դա ինձ համար կարող են մարդիկ ասել որ դե իրականությունը փոխվել է վարչապետը խոսում է ինքը վարչապետին պաշտպանում է կամ էլ ուզում է վերագրել ես հիշեցնեմ հետեւյալը որ 1995 թվականի նոյեմբերին նշկանիշում եմ կամ հոկտեմբերին Գոլես Արմենի թերթում ունեմ ես ծավալուն մեծ հոդված
հավասարակշռման քաղաքականության հարցի շուրջ ռոլի равновесия внешней политики Ռեսպուբլիկա Արմենիա։ Ընդ որում, որովհետեւ ես քանի որ այդ տարիների շատ սերտ գիտական համագործակցության մեջ էի Համլետ Գևորգյանի հետ, մեր հայտնի ակադեմիկոսը, ես չանգա հիշադակ եւ շատ տաղանդավոր, ես մարդկանց խորհուրդ եմ տալիս անպայման կարդալ ակադեմիկոս Համլետ, նրա ցանկացած աշխատանքը ինքը տնօրենն էր, ես գիտքարտուղարը եւ մենք առավոտից երկուն փիլիսոփայական ինստիտուտում ենք, դուք ճանաչում եք, ինքը նայած ես այդ համագործ սինոպսիսներ տպում այդ օրերին, ես այդ բոլորին, ասինքն եւ ես նրա հետ խորհրդակցելով եմ գրել հավասարակշռման քաղաքականություն Հայաստանի գեոստրատեգիա եւ դա շարքը պետություններ, առաջնահերթությունները, որոնք են երկրորդներ եւ այն տարիներ իհարկե հաշվառումով եւ հետո դա անցկացրել են նաեւ իմ դոկտորական մաթեմատիկոսության մեջ, այսինքն ես ուզում եմ ասել, որ սա զուգահեռ եղել է եւ այլն։ Հիմա դա ճիշտ է թե չէ, իհարկե ճիշտ է։ Այ երբ որ մենք ասում ենք, որ մեզ պետք է Հայաստանի պատմություն, ոչ այդպես անհասկանալի հայ ժողովրդի պատմություն է ձևակերպում է, եւ մեր քաղաքական պատմությունը մենք պետք է ճշգրիտ շարադրենք եւ ոչ Մոսկվայի կոպիաներով ինչ որ անում են մինչեւ հիմա այս Չապայևագիտական ակադեմիական կենտրոններ կան, որը չեն ուզում մտնեն մեջը։ Եթե այդ բոլորն անեն, ես գիտեմ, որ շատ տաղանդավոր գոնե միջի սերուտ դուրս կգա եւ դուրս է գալու, չի կարող չլինել։ Ուրեմն եւ պետության հարաբերություն դրա հետ է կապված։ Հիմա հիշեցնեմ հետեւյալը, որ դա մեզ համար նորություն չի, նորություն է նրանց համար, ովքեր Հայաստանի քաղաքական պատմությունը գիտեն շտամներով ինչ որ կա, որը արդեն խլամ է, բանը պիտանի չի, բայց իրականը կա չէ այդ պատմությունը։ Հիշեցնեմ նաեւ Ռուբեն Տեր-Բենասյանի, որ ասացիք, ուղղակի ասեմ առիթ է, որտեղ ուրիշ պարագայով դրա մասին չէր մտածի, չէր խոսի, ուրեմն կենսագրությունը, ուրեմն եթե նայեք, նրա կենսագիրներից ամենահայտնիներից Աստվածատրյան ազգանունով, որը առաջին հանրապետության այն ղեկավարներից առաջին դեմ չի, բայց Ռուբենի հետ է եղել միշտ, իշքան ես գիտեմ, բայց նաև իր կենսագիրն է եւ Արամ Մանուկյան եւ այլն։ Աստվածատրյանը գրում էր, որ Ռուբեն Տեր-Մինասյանը, որը 20 թվերին ռազմական նախարարն էր, բյուրո կառավարության ռազմական նախարարն էր, եւ ուրեմն հայտնի ուրեմն բանի Օհանջանյանի մերձավորը եւ շատ վատ է որ մեր ժողովուրդը Խատեսյան ցիտում է որ դե կզվրտոց կա ինչ-որ անհանիրավի նաեւ քաջազնունու կողմից նրան մեծան դա սովետական ավանդույթ է շատ վատ գիտեն Համո Օհանջանյանին որի ծաղկունքի հասավ հանրապետությունը պայմանական 2 տարվա ընթացքում ուրիշ բաներ տեղի ունեցան Ասրանք եւ Աստվածատրյանը գրում է, որ Ռուբենը ինքը, այդպես էին ասում, չէ, Ռուբեն Փաշա, Ռուբենը ինքը ասում է, ես դա հրապարակել եմ իմ Ռուբեն աշխատանքի մեջ այդ տողերը, ինքը հավատում էր բալանսի քաղաքականությանն, եւ ինքը իր պրակտիկայում կիրառում էր ինչքան հնարավոր էր Հայաստանի Հանրապետության հանդեպ բալանսի քաղաքականություն եւ դաշնակիցներ։ Հա, բաներ, այսինքն նորություններ շատ մեծ համար են նորություն, եթե չգիտեն։ Բայց նորություն նաև այն է, որ Հայաստանի այսօրվա ռազմաքաղաքական ղեկավարության մեջ 100%-ով եւ ոչ միայն իրենք պաշտոն ունեցողները չեն, ովքեր շուրջն են եւ այլն, օրինակ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը իր արտաքին քաղաքական կոնցեպցիան սրա վրա է պատկերացնում։ Եվ դուք տեսաք, որ այն մի հարցադրման մեջ ծայրահեղացումներ մենք չգնացինք համաձայն լինելով ամբողջապես հարցադրմանը։ Եվրոպական, եվրոատլանտյան քաղաքական ուղղություն, բայց դա չի բացառում հնդկական եւ այլն։ Ուզում եմ ասել, որ մենք որպես կուսակցություն դա մեր պաշտոնական տեսակետի մեջ է եւ իշխանության ղեկավարը որ դա ասում է շատ լավ է եւ ասում է ոչ մի հետ, հա, այդ նահանջ կա մեջը, որն է ցեղասպանության ճանապարհից հետ ենք վերադառնում, որովհետեւ հակառակը բերում է տրամաբանությունից հայտնի մի բառի դիխոտոմիայի կամ կամը դանում է կամ Ռուսաստանի հրահրում էր Թուրքիայի տակ կամ էլ հակառակը հակառուս լինել երկուսն էլ բերժելի են
մեզ համար, մանավանդ մեր ուժերը, եթե նկատի ունենանք։ Հիմա սա համաշխարհային քաղաքացիության մեջ ընդհանրապես բան չի, որևէ նորություն չունի, ովքեր որ կարդինալ Ռիշելիե կարդացել են, իսկ ասեմ, որ ինչու եմ ասում կարդալ, հիմա առանց գիտության մենք պետություն զարգացնել չենք կարող, բացառված է 19-րդ դարը չի, այդ հիմնարար բաները պիտի իմանալ, մնացածը շարունակել, այսպես ասեմ, կարդինալ Ռիշելիեն ինքը լինելով Հռոմի Պապի ներկայացուցիչը Ֆրանսիայում, բալանսի քաղաքականությամբ մի բառ օգտագործում, լինելով Հռոմի Պապի տեղապահը Ֆրանսիայում, որ Ֆրանսիան անկախ չէր, այսպես բառը ինձ թույլ տամ ասեմ, քցեց Հռոմի Պապին եւ ստեղծեց Ֆրանսիա պետությունը բալանսի քաղաքական միջոցով։ Հասկանում եք ոնց է, երբ որ անցավ Գերմանիայի, Ավստրո-Հունգարիայի կողմը նրա դեմ եւ այլն արագ փոփոխվեց, էլ այսպեսի բաներ։ Հիմա ուրեմն դրա համար շատ ուրեմն ողջունելի է, բայց հետազոտությունները պիտի շարունակվեն, որտեղ մեր երկրի աշխարհագրական դիրքը ինքն է առաջինը թելադրող, ցանկացած երկրի աշխարհագրությունը, ես նկատում եմ հանրապետությունը, եւ այս ուղղությամբ պիտի շատ ավելի վարպետանալ, որտեղ դա մի բան է, գիտեք, մի բան է կիրառականն արդեն, որտեղ այստեղ էլ գալիս է քաղաքագիտության մեջ հայտնի մի պահանջ, որ մեր մոտ գրեթե չկա, որն է քաղաքականությունը, գիտությունը, պատմությունը, հազար մի բան, բայց քաղաքականությունը արվեստ է, արվեստի կատարյալ տեսակ է, պետությունը ինքը մշակույթ է, մշակույթի ամենաբարձր տեսակն է, դրա համար են ժողովուրդները, ովքեր որ ինտելեկտուալ մակարդակները բարձր է, կատարյալ պետություններ են լինում, ասենք կատարյալ իհարկե պայմանական է, Անգլիա, Ֆրանսիա եւ այլն, մյուսներն էլ լինում են կերակուր օտարի համար, ինչպես մենք ենք, եւ որ սրա նրա վրա հույսը դրած։ Հիմա նահանջի մասին, ինչից ենք մենք նահանջել։ Ըստ էության, դե վարչապետը չի ասի, ճիշտ ասած չեմ լսել, դուք ասի, այդ բանը չեմ նայել, էլի։ Ուրեմն մենք նահանջում ենք ակնհայտ է օրիենտացիոն քաղաքականությունից։ Օրիենտացիոն քաղաքականությունը մահ է։ Հայաստանի ռևանշիզմը Հայաստանին պահում է ցեղասպանության սպառնալիքի տակ եւ հրում է դեպի ցեղասպանություն։ Իմիջիայլոց Արցախի վերջի ղեկավարություններ, երբ որ հրաժարվեց եվրոպական այն ճամփորդություններից, ասենք, որ առաջարկում էր Եվրոպան, ռուսներից վախենալով, նայ մտածողությամբ քաղաքական ռուս լինելով։ Դա շատ վտանգավոր բան է։ Հայ մարդ է, բայց մտածողությամբ քաղաքական ռուս է։ Կարող է հայ մարդ է, շատ լավ, նորմալ, բայց մտածողությամբ քաղաքական ֆրանսիացի է, մտածողությամբ։ Այս բաները այդ աղետը եկավ դրանից, եթե չլիներ, այդպես չէր լինի։ Ուզում եմ ասել, որ ահա սա նահանջում ենք օրիենտացիոն քաղաքականությունից։ Հիմա կոնկրետացնեմ ավելի, որ նահանջը որպեսզի դուրս գա այս խոսակցությունը հասարակության անհասկանալի է, որտեղ սովորել են Ռուսաստան, ոնց ես ասում։ Տեսեք ինչ կա, մեկ թուրք, մեկ ռուս, օրինակ ես նադայել եմ եղել, երկուսից էլ։ Այսինքն, այստեղ հայկական օրակարգ չկա, կամ թուրքական, կամ ռուսական, քանի որ ցեղասպանություն եւ այլն, ըստ էության սա ռուսական օրակարգ է ուղղված Թուրքիայի դեմ, բայց չէ Ռուսաստանը էս կատաղի կռիվ տալիս մեր դեմ, ախր ինչա մանրադրամ էլ չի կարողանում օգտագործել միշտ Թուրքիայի դեմ ուղղել, որտեղ Հայաստանի Հանրապետությունը որոնում է առաջին հերթին անվտանգություն իր համար եւ իր ժողովրդի համար, մնացածը ցեղասպանություն բան դիտելով երկրորդական։